Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, միացեք։ Միացեք, մի քիչ զրուցենք։ Այսօրվա անուղեղներին մի քիչ քննարկենք։ Ձեր բարևներս ողջունում եմ բոլորիդ։ Միացեք, ժողովուրդ ջան, խնդրեմ, դնում ենք բուտմատը և տարածում մաքսիմալ, ժողովուրդը իմանա, որ եթերում ենք, միանա մեզ, եթե մեր ճշմարտություն տարածող բլոգերներից ինչ-որ մեկը ներկա կլինի, սիրով կհրավիրեմ, կզրուցենք։ Բայց քանի դեռ բարև բոլորին, ջեր բարևներս, բայց քանի դեռ մենակ եմ, ես սկսեմ մենակ։ Ուրեմն, նորություն կարդացի, շատ հետաքրքիր նորություն էր, ինչքանով ճիշտ, ինչքանով ճիշտ չի, նման բան արտահայտվել է թե ոչ։ Մեր պարոն թաթարը ասում է, կմեռն եմ, բայց Արցախը չեմ լքի, հորը սարի։ Ես Փաշինյանը ներ կասեր ծմ։ Ջերմ բարևներս բոլորին, ժողովուրդ ջան, հարգանքներս և սերս ձեր նկատմամբ։ Հա, ինչ էր գրել այդ Երբոտանին, որ չի լքելու Արցախը, կմեռնի, բայց չի լքի, եկեք մի հատ հասկանանք մի պարզ բան։ Ընդհանրապես էս Արցախը փրկող է ժողովուրդը, լավ, տենց եմ, այսօր կոռեկտ եմ խոսալու, ժողովուրդ ջան, այսօր ամեստ եմ, հա, հիմա էս Արցախը փրկող ժողովուրդը, որ գնացել է հրապարակ, ահաբեկում է քաղաքացիներին, ճանապարհին, որ փակում են, ինչ-որ մեքենաներին կանգնում մեջը երեխա կա, կին կա, հարցակում են աբորիգենի նման, մի հատ ձեզ բոլորիդ խնդրում եմ էլի, մի հատ ես ուշադրություն դարձրեք ես իմ ասածի վրա ու իմ հարցերին ինքները ձեզ պատասխանեք էլի։ Այդ ոնց հաստացում, որ ՌԴ-ի նախագահ Վլադիմիր Պուտինը ասում է, որ բոլորը կպատժվեն, ովքեր հրաժարվել են Ռուսաստանի քաղաքացիությունից կամ փախել են Ռուսաստանից։ Ու դրուք ոնց է դուզ գալիս, որ մեր թաթար ռուբոն բռնում է պասպորտը, ասում է ես հրաժարվում եմ, որովհետև գնում եմ հայրենիքս փրկեմ, ու դա ներվում է։ Դուք հավատում եք նման բան, ժողովուրդ ջան, հեքիաթներին սրանք տավե անցել են։ Այդ ոնց է ստացվում, որ ինքը հրաժարվելով Ռուսաստանի քաղաքացիությունից տենց ջերմ, սերտ հարաբերություններ ունի Ռուսաստանի խաղապահների, Ռուսաստանի բոլոր կարգառուն դեմքերի հետ, սենց ազատ գնում գալիս է, ու ինչ-որ Արցախում գործողություններ անում, իբր փրկում է Արցախը։ Այդ ոնց է ստացվում։ Ես ասեմ ոնց է ստացվում, որպեսի փախնի այդ սանկցիաներից այդ երկրների, Ամերիկայի և այլն, նա հրաժարվեց Ռուսաստանի քաղաքացիությունից, դրա հետ մեկտեղ, որպեսի փրկի իր Ռուսաստանի ունեցվածքը, գնաց Արցախ գործուղման, այս ագենտ 007-ը։ Ուրեմն մի հատ ես ուզում եմ այս թաթար ռուբոյին կամ այս բոլոր այս ԽԺԲ-ի անողներին մի հատ ուղիղ հարց եմ ուզում տամ։ Ոնց է ստացվում, որ Արցախի ղեկավարությանը գոպնիկության հանելուց Արցախը կդառնա ոչ լեգիտիմ, այսինքն Արցախը կդիտարկվի որպես տերորիստական խմբավորումներ, ու դուք գնում եք այդ քայլին։ Կարելի է մի հատ իմանալ։ Ասֆալտ գզողներ, ձեզ եմ հարց տալու, մի հատ հարց տվել եք Արցախի ղեկավարության այդ գոպնիկներին, որ իրանք հանում էին Արայիկին, Արայիկն էլ այդ փալասը, որ հրաժարական տվեց, ավելավեր գյուլ էին ճակատից, քանստեր ինքը հրաժարական տվեց, գոնե ինչ-որ մի հատ բանկ ունենայինք էլի մեր ձեռը, որ սենց բան են արել էլի։ Ախր որ դուք Արայիկին հանում եք ու արցախցիներին դարձնում եք տերորիստական խմբավորումներ, ու լեգիտիմ հնարավորություն եք տալիս Իխլամին, որ հարցակվի այդ ժողովրդի վրա, տերորիստների վրա իբր, դուք չէիք հասկանում, թաթար ռուբո դու չգիտեիք, կամ դաշնակի վաստակներ, որովհետև վեր ընկած եք Արցախում,
Չգիտեիք։ Կամ մի հատ էլ հարցնեմ։ Այդ որ գնում էիք Ռուսի ու Ադրբեջանի հետ, պայմանավորվում էիք, որ պետք է հողերը հանձնեք։ Փաշինյանը ստեղ ի՞նչ կապ ունի, կասեք։ Դուք որևիցե նամակագրություն, փաստ, հեռախոսազանգ ունեիք, որ պարոն Փաշինյանը տեղյակ արեց, թե դուք ում հետ ինչ եք պայմանավորվում և ինչ եք ազատագրում։ То есть ազատում։ Ունեք այդպես մի փաստ։ Ազգարտի գզողներ, այդ փաստերը պահանջեք։ Եթե Փաշինյանը դավաճանա, եթե Փաշինյանը հողատույա, եթե Փաշինյանը ցեղասպանա, պահանջեք այդ փաստերը, դրեք մեր դեմը, մեզ զոմբի եք ասում, դուք զոմբից բետար անուղ եք, մեզ զոմբի եք ասում, բայց չունեք ոչ մի փաստ, որ մենք զոմբի ենք, մենք փաստերով ենք խոսում, իսկ դուք բլթոցով եք ման գալիս մենակ, որտեվ սիրում եք մեղադրել, գոռալ, ճչալ, ահաբեկել, սենց սրտաճմլի գոռոցներ ու ոռնոցներ հանեք, դու գիտեք թե դրանով առաջ եք գնալու, ոչ ինչ չի ստացվելու, մենք սառն ենք դատում։ Հարց, այդ ո՞նց է ստացվում, որ Արցախի գյուղերը ազատում եք, ժողովրդին հանում եք, իսկ Հայաստանը տեղյակ չի այդ մասին։ Իսկ եթե տեղյակ ա եղել, դուք պայմանավորվել եք Փաշինյանի հետ, Փաշինյանն ա նման հրաման կատարել, կամ ձեզ ուղորդել, խնդրում եմ փաստերը տվեք, տվեք, մենք էլ տեսնենք, մենք էլ գանք ձեր կողքը կանգնենք, դե դավայ, պիրոտ։ Այդ ո՞նց ա ստացվում, որ դուք ժողովրդին բերում եք լցնում օդանավակայան, հետո էլ ասում, որ Փաշինյանը ձեզ չի ընդունում։ Այդ ո՞նց։ Ունեք այդպես փաստ, որ Փաշինյանը չի ընդունում արցախցիներին, ցեղասպանությունը անում։ Այդ Արցախի ինտերնետով էր անջատել, որ ոչ մի տեղեկություն չունենանք, կարող ա Փաշինյանն էր անջատել, հա։ Այնքան հարցեր կա, որ սենց տալիս ես, տալիս ես ու տալիս ես ու չես կարողանում պատասխանները գտնես։ Կամ լավ, եթե անգամ դուք նման քայլի գնում, որովհետև ստիպված էիք, բախից ՄԱԿ-ի խորհրդի, անվտանգության խորհրդի նիստից առաջ է քակը կերակ, կասեք, որպեսի ՄԱԿ-ի նիստում ՄԱԿ-ի խորհուրդը ոչինչ չկարողանա անի Արցախի համար, այսինքն այս ջանքերը արգորդ նախարարության, Նիկոլ Փաշինյանի, լրիվ ջուր լցնեք, չէ՞, ասելը ձեր եղբոր փոզ մի շանեք, դուք դիտավորյալ հենց ՄԱԿ-ի խորհրդի նիստից առաջ այդ բանը արեցիք, հապճեպ, երեք օրվա մեջ որոշեցիք, նման որոշում կայացրեցիք, որովհետև դուք միջև հիմա ագենտուրա ունեք ամեն տեղ, դուք քաջ տեղյակ եք, թե մենք ինչ էինք դնելու Ալիևի դեմը, ու դուք որպեսի դա խափանեք, ձեր ունեցվածքն էլ անշարհանեք, դուք տեսեք այս ժողովրդին ոնց փուրը տվիք արցախցիներին, հիմա էլ օդանավակայանում թողել եք այտենց անտեր ու դուս, տիրություն չեք անում, ոչ տանում եք ինչ-որ մի փակ տեղեր, որ այդ մարդիկ կարողանան գոնե գլուխ դնեն, հանգստանան, գիտեք ինչի, որովհետև այս նկարները, այս կադրերը ձեզ պետք են, այս ժողովրդին, որ հիմա դուք ընդեղ տանջամահ եք անում, ձեր ձեռով, դուք եսի արել եք, որպեսի նկարահանումներ անեք, այդ նկարահանումները ղրգեք Ազատության ռադիոկայան, մի քոնթել դայա, որպեսի դնեք ու ցույց տաք, տեսեք Փաշինյանը ինչ անում, որպեսի ժողովրդի էմոցիաների վրա խաղաք։ Այո, հայ ազգը էմոցիոնալ ազգ է, այո, հայ ազգը շատ շուտ տրվում է էմոցիաների ու շատ շուտ ուտում է այս կուտը, բայց մենք թույլ չենք տալու, որ դա այդպես լինի։ Մենք բոլոր ձեր արածնյակերը հանել ենք ջրի երես, որպեսի ժողովրդը տեղեկացված լինի, թե դուք ինչով եք զբաղված։ Դուք թքած ունեք և արցախցիների վրա, և Հայաստանի ժողովրդի վրա, և Սփյուռքի վրա, որտեւ ներկադրությամբ, ինչքան գիտեմ, ամսի մեկին Բելգիայում լինելու է հանդիպում Նիկոլ Փաշինյան, Ալիև և եվրոպական շատ կարկառուն դեմքեր, և հարց է բարձրանալու Ադրբեջանի
կատարած բոլոր հանցանքների մասին։ Հարց է բարձրացվելու Արցախի անվտանգության մասով, հարց է բարձրացվելու ընդհանրապես Լաչինի միջանցքի մասով։ Եվ գիտեք ինչ են արել ժողովուրդ ջան, դաշնակցիները մի 100,000 եվրո ծախսել են, մարդկանց են հավաքում, իբր թե սատար կանգնելու Արցախին, բայց այս հայվանշները նորից սկսելու են իրենց ամենօրյա ոչ ինչա ներողություն ժողովուրդ ջան, հա, ամենօրյա իրենց հանցանքը, ինչ են անելու, իրենք այս միտինգը հավաքելու են, ժողովրդին խափել են, որ տանում են Արցախի համար ինչ-որ միտինգի, բայց իրանք խոսելու են կառավարության դեմ, Նիկոլ Փաշինյանի դեմ, էլի հակահայկական, հակապետական քայլեր են անում, էս է, մենք ընդդիմություն չունենք ցավոք, ցավոք չունենք ընդդիմություն, այս դաշնակները ներկադրությամբ են ինչ որ անում են Արցախում, նույնը արել են 15 թվին, նույնը կրկնում են, նորից եմ ասում, ոչ ֆանտազիա ունեն, ոչ ինչ որ նոր բաներ են հորինում, սա նույնն է ժողովուրդ, ես անընդհատ ինձ հարց եմ տվել, այդ ոնց է տենց ստացվել, 700 տարի Թուրքիի հետ ենք ապրել, ինչ որ երկրներ ենք գրավել, Թուրքիի հետ դաժե հեղափոխություն են կարել ես լուշտում, ու դրուկ եկել անենց մի պահ, թշնամացել ենք, իրար դեմ ենք դուս եկել, ռուսի կողքն ենք կանգնել, գենոցիդարիա ենք տեսել, մեզ կոտորել են, դրուկ ռուսը փրկել ա, ես ինչ իրար հակասող ու անհասկանալի բաներ ա, անհասկանալի, ոչ մի ձևի, այնքան հարցեր ունեմ եղերնի պահով, պատասխանները չունեմ, բայց որ նայում եմ հիմա ներկադրությամբ, ինչ ա կատարվում Արցախում, ինչ ա կատարվում մեր մայրաքաղաքում, ինչ են անում սրանք, ես հիմա շատ լավ պատկերացնում եմ, թե եղերնը ոնց ա կատարվել, ու սրանք անենց իղձեր ունեն, նես ցանկություններ ունեն, ես գործակալներ, ես 5-րդ շարանշությունը, անենց իղձեր ունեն, որ այդ եղերնը կրկնվի, գիշերուցերը չեն քնում, սպասում են դրան, օրինակ, այս բևեր կոչվածը, այս հոգեկանները, սրանք իրոք հոգեկան հիվանդ են, սրանք արդեն չգիտեն որ տուտուզով, որ դեն նստեն, ուրեմն ասում ա, ինչ ասում Նիկոլ Փաշինյան հեռացիր, դու եղերնանող ինչ-որ եսի մինչ, ինչ, սենց հայտարարություններ են անում, ունեց երաշխություն են դրել ժողովուրդ, որ արդեն կարծես եղերն էղել ա, վսյո, սրանք լրիկ հոգեկան են, լուրջ եմ ասում, սրանց սաղին հավքել ապեք, սրանք բարիս բունի մաստով գործակալներ են, ու բևերը է, որ խոսումա, մենք արև մտա մետ ենք, ես ենք, տո տանձ եք դուք, դուք արև մտա մեկ չեք, որովհետև ներկա պահին նման դրության ժամանակ, երբ որ դու դուս ես գալի, երկրի ղեկավարի հրաժարականն ես պահանջում, դու ավտոմատ երկրի ղեկավարին կապիտուլացիա ես ենթարկում, դու իսկ քո երկիրը, կապիտուլացիա ես ենթարկում, որտեղ դու շատ լավ գիտես, բևեր, թե ներկադրությամբ ինչ ուժեր են աշխատում հակապետական քայլեր անում, դու շատ լավ գիտես, Կրեմլը իրա մտքին ինչա դրել, Մարգոն չի էլ թաքցնում, հելը ասում ա Հայաստանը չպտի լինի, ու դու ներկապային դու ես գալի ասում ես Նիկոլը պտի գնա, հա, դու ռուսի ամենադիշովի սապոգն ես, բևեր, լավ հիշի, ժողովրդը սա շատ լավ գիտի, շատ լավ տեսել ա, զգացել ա, ամեն մի քո քայլն էլ տեսել ենք, զգացել ենք, այնպես որ տինդիրիդներ մի արա, ձևեր մի թափի, որ իբր թե դու Եվրոպան մեդ ես կամ Ամերիկա մեդ ես, դու տանձ ես ընդամենը, մեկ էլ նրա ամենադիշովի սապոգն ես, եսի սենց, ինչ որ Արմեն Բաղդասարյան, ուրեմն բան ա տալիս, ինտերվյու ա տալիս, ասում ա, ես Նիկոլ ասում ա, այն որ ասում էր, ես կարող էի 4-5 օրվա մեջ ստոպ տայի, ու սենց զոհեր չէր լինի, ասում ա, իսկ հիմա, ասում ա, հետո ինքը զոհեր տվեց, նոր ստոպ տվեց, այսինքն նորից
Այսինքն նես թեզ են տանում առաջ, որ Նիկոլ Փաշինյանը հայազգի գենոցիդ անունն է, եղերն անունն է, լսրանց տեսեք, պայմանավորվել են, նորից էներգետիկ աշխատում են այս տվարները, ուշադրություն դարձրել։ Ասում է, հիմա էլ ասում է, Արցախի ժողովրդի տեղահանումը էդի պլան Գ-ը, այսինքն պլան Ա-ն իր ցեղասպանությունն է, հլ էս աննասուններին նայեք, համ ուզում են Արցախը փրկեն, համ ուզում են այդ հողերը պահեն, համ էլ պահողին քարկոծում են, ես իրոք չեմ հասկանում, իրոք չեմ հասկանում, եթե Արցախի ժողովրդը ընդդեմ դուս եկա, մենք ինչ ենք դնելու Ամերիկայի, Եվրոպայի, ինչ պահանջ ենք դնելու իրանց դեմ, ինչ ենք ասելու, մեր հողերն է լուրջ, իսկ որտեղ է գրած, որ մեր հողերն է, իսկ եթե ընդեղ կա հայություն, մենք կարող ենք պայքարել Արցախի համար, հիմա հարց, Արմեն Բաղդասարյան աննասուն, մի քանի նյով, հիմա մենք ինչ անենք, ապեր, հանենք արցախցիներին ընդդեմ, հա, որ հետո էլ իխլամը ասի, ես ձեր չեմ տվեմատով, իրանք են դուս եկել, հա, ատենց անենք, բայն չի քել է ասֆալտ գզում, կարելի է իմանալ, ինչ Արցախ եք փրկում, եթե դուք ուզում եք ժողովրդին հանեք, ես լոգիկայի հարց էլ է, ես հասարակ մարդ եմ, լսում եմ ու ուզում եմ հասկանեմ, աննասունն էր մի քանի նյով, եկեք ինձ բացատրեք, մի գուցե դուք շատ գրագետ եք, ընդեղ 3-4 հատ ինստիտուտ ավարտած աննասուններ եք, ես չգիտեմ դուք ով եք, եկեք բացատրեք, մի գուցե իմ ուղեղը չի հասնում, բացատրեք էլի, եթե արցախցիները դուրս գան Արցախից, մենք ինչն ենք պաշտպանելու ընդդեմ, դրա համար է Նիկոլ Փաշինյանն ասում է, պլան Գ կարա լինի, այսինքն էդի ամենավերջում, էդի արդեն, եթե տեսնենք հնար չկա, չենք կարողանում, ոչ մի ձևի դեմ առնենք, կասեք, ինչ ա նշանակում, արցախցիները ուզում են գան, Նիկոլը չի ընդունում, պլան Գ ա դրե, որտև ուզում ա ցեղասպանի, լուրջ ապեր, չէ դուք իրոք ժողովրդին դրել եք ոչխարի տեղ, հենը մեկ է շշ դուս եք տալի ու ուզում եք, որ ժողովրդը դա ընդունի, ընկալի, հետ էլ մեզ եք ասում զոմբիներ, այդ քեզ բանարա, իդեպ են կնանիք, որ այսօր ժժում էին, կնանոց վրա հարցակում էին, մեջ մեկինայի մեջ երեխա կար, միատ ձեզ հավակ պահեք, են որ մեկը կար, այս մա համարը ռուսկա խոսնայա էր, էլի դե չեր կարում հայերին նորմալ խոսար, եթե մտածում ես ատվետկը չենք կարատան, քուրո, լսի քեզ ինչ եմ ասում, մենք գիտես ինչ ատվետկը կարանք տանք, որ մազրիտ կթապի վրից էդ, միատ կորեկ պահեք ձեզ, նորմալ պահեք ձեզ, էդ կինը ձեր էդ նորմալ խոսում էր, մեկինայի մեջ էլ երեխա կար, ընդհանրապես, այդ ղժղժաններ, երիկա որները ճղեք, մարդը երբ որ ձեր էդ կորեկտ է խոսում, հանչի չեք նորմալ խոսում, ամոտը ձեզ, էդ որ կանում եք սաղին ամոտ եք ասում, ընչի եք ամոտ ասում, ինչի համար եք ասում ամոտ, որ ձեզանից ուղեղով է, լուրջ, են որ ձեր ուղեղին չի հասնում, ամոտը ուրեմ մեզ, հա, այսքը որ ձեզ բան ենք բացատրում, մի վարկյան ժողովուրջան, միատես Արսենին պատասխանը, լուրջ ոնց կարելյան Նիկոլի կողմից լինել, Արսեն Զաքարյան, մենք Նիկոլի կողմից չեն, Նիկոլն ա մեր կողմից, ալո, տարբերությունը ճողում ես, որնա, եթե չէ արի ին էջ, բացի սա եթերները մի գուցե հասկանաս, միատ հարց էլի, Արսեն Զաքարյան, այս հարցիս պատասխանես, կասեմ հալալաք ես, ռուսը մտել է Արցախ, Արցախին պետք է պաշտպանի 5 տարի, 5 տարվա մեջ Արցախցին կոտորվեց, քիչ-քիչ գյուղերը հանձնվեց, հիմա ժողովրդին հանում է դուս, ռուսի հրամանով, հիմա հարց, ընչի մի անգամ դուք ռուսին չմեղադրեցիք,
Ինչի մի անգամ չելակ Արցախի կառավարության մարդինչ թքեցիք։ Արցախի կառավարությունը բռնեց, Արցախին դարձրեց տերորիստական խմբավորումներ, դուք հելել եք Երևանի ասֆալտն եք գզում ու Նիկոլ եք մեղադրում։ Մի հատ հարց, ձեր ուղեղը որ մասում է գտնվում։ Լավ, ասնեմ առաջ։ Հա, ի դեպ, մի բան էլ ասեմ։ Արսեն, ստեղ հանգած ավել պակաս չգրես, թե չէ կբլոկեմ։ Մի հատ էլ հարց եմ ուզում տալ։ Այդ որ ստորագրում էին, պայմանավորվել էին Ալիևի հետ, ռուսի հետ, հրադադարեն պայմանավորվել, պատկերացնում եք։ Բայց ո՞նց եղավ, որ Ալիևը չստորագրեց, կասեք, ու Արցախը չհանձնվեց, ժողովրդն չելավնդեց, կասեք, ասֆալտ գզողներ, այդ ո՞նց եղավ, ո՞վ առավ դրա դեմը։ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը ահազանգեց բոլոր ածաններում ու պահանջեց այս հարցը լուծեն ու Ալիևի դեմը առել են, ու Ալիևը չի ստորագրել այդ պազորնի փաստաթուղթը, որի հիման վրա հայերը պետք է լքեին Արցախը։ Ուզեմ հասկանամ այս նար Չալիկյան ովա, ում հետա, նար Չալիկյան ում ասինա խոսքը, որ պատասխանեմ էլի, ես սիրում եմ պատասխանել, ասնեմ առաջ, միատել եմ շատ կարևոր բան տեսել ժողովուրդ, որը ինձ չեմ ասի շատ զարմացրեց, բայց զզվանքս եկավ։ Լավ եք հիշում մեր աղբորը Դավիթ Սանասարյանին։ Մասին ևս կխոսենք, բայց քանի որ Ներզյանի ելույթը հիշատակեցիք, ուզում եմ մեջ բերել որոշ թեզեր և խնդրել, որ մեկնաբանեք։ Մասնավորապես Ներզյանը հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղում հայկական զինվաճուժերի արկայությունը չի համապատասխանում իրականությանը, և ըստ արտգործնախարարի Ադրբեջանի կողմից նման պնդումները պարզապես փորձ են Հայաստանը ներքաշելու ռազմական էսկալացիայի մեջ։ Համարիտեք։ Տեսեք, այստեղ ես շատ կոնկրետ հակասություն ունեմ գործող իշխանության հետ։ Այսինքն ինչ է նշանակում մեզ փորձում էին ներքաշել։ Այսինքն մեր քաղաքացիները այնտեղ են գտնվում, մեր քաղաքացիներին սպանում են, մենք ասում ենք մեզ փորձում են ներքաշել, դա է իշխանության պարտականությունը։ Նկատի ունի, որ փորձում են սադրել և սկսել լայնածավալ պատերազմ նաև Հայաստանի դեմ։ Լավ, որտեղ է իշխանության պատասխանատվությունը։ Ես երբ քանի օր շատ է ծանծում այս հարցը, դրա մասին ես էլ եթերներում ասել եմ, մեր անձնագրերի վերջին էջի վրա, կազմի վրա գրված է, որ անձնագիր կրողը պաշտպանվում է Հայաստանի Հանրապետության կողմից, մեր քաղաքացիները… Դավիթ Սանասարյան, ազնագրի վերջում գրված է, որ մենք պաշտպանվում ենք մեր կառավարության պետության կողմից, դա չի նշանակում, որ ամեն մի քաղաքացի գնա գլուխը պատին տա, մենք ենք մեղավոր, կամ մենք պետք է նենց անենք, որ ինքը հանգրտ պատերով չտա իրան։ Արցախում վերընգած կառավարությունը, երբ որ որոշում է կայացնում, այդ որոշման պատասխանատուն Հայաստանի Հանրապետությունը չի, ու դու շատ լավ սա գիտես, բայց ես հետո հասկացա, թե դու խի ես այսպես բլթսնում, թե եսա կասեմ, ժողովուրդ ջան, լսեք։ Ադրբեջանի հետ մենք հուսահատկրիվ ենք տալիս, Հայաստանի իշխանությունների հայտարարությունը դա պետք է լինի, որ մեզ փորձում էին ներքաշել, այո։ Այդպես ասած, կարծում եք, որ Հայաստանի իշխանությունը պետք է ռազմական միջամտությունը։ Հայաստանի իշխանությունը պետք է ավելի ագրեսիվ քաղաքականություն իրականացնի։ Չի կարելի նման պարտվողական զիջողական քաղաքականության փորձել։ Ռազմական միջամտություն պետք է անեն, պարզապես։ Այստեղ ու ռազմական միջամտություն։ Հասկանալի։ Որովհետև եթե թույլ ենք, այստեղ ստոպ։ Ուրեմն Դավիթ Սանասարյանը գտնում է, որ մենք պետք է ռազմական միջամտություն անենք։ Առաջինը սա ասում է քո անգրագիտության մասին։ Այսինքն, որ դու, Դավիթ Սանասարյան, ընդհանրապես չես հասկանում, որ եթե Հայաստանի Հանրապետությունը ռազմական միջամտությունը ցուցաբերում,
Apa menk stanum enk laynamashtab paterazm. Երեխեք, Արսենի մի վիրավորեք, եթե բանավեճում եք, հանգիստ բանավեճեք, բայց մի վիրավորեք իրար, վերջ, եթե հանկարծ Արսենը վիրավորի, ես կբլոկեմ, բայց դուք էլ մի վիրավորեք։ Ուրեմն Դավիթ Սանասարյանը դուս է գալիս անգրագետ, չի հասկանում, որ եթե Հայաստանի Հանրապետությունը խառնում է ռազմական ինչ-որ գործողություններ անում, ապա այդ դեպքում մենք ստանում ենք լայնամասշտաբ պատերազմ ամբողջ Հայաստանի սահմաններով։ Այսինքն ու այստեղ մենք ճակատ-ճակատ խփում ենք Թուրքիայի, Ադրբեջանի հետ։ Սա Դավիթ Սանասարյանը կարծես մոռացել է։ Կամ էլ Դավիթ Սանասարյանը երևի տեղյակ չի, ցենց ասեմ, երևի ինֆո չունի, թե մենք ինչքան զորքեր ունենք, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ռեսուրսը մարդկային ինչքան է։ Երևի Դավիթ Սանասարյանը այդ երաբլուրը շատ շուտ մոռացել է, թե մեր կառավարությանը ինչքան մեղադրեցին այդ զոհերի համար, թեկուզ եւ հայրենիք ենք պաշտպանել, արցախցի ենք պաշտպանել, որի համար արցախցին էլ է մեղադրում, որ մենք երաբլուր ունենք, հասկանում եք, չի ինչա կատարվում հիմա, ասում է պետք է ռազմական միջամտություն աներ։ Դավիթ Սանասարյան, դու պատասխանատու ես այդ զոհերի համար, այդ որ ասում ես, դու խով պետք է գնանք, խոսենք, դու խով պետք է քաղաքականություն վարենք, լուրջ։ Հիմա ասեմ, ժողովուրդ ջան, ինչի ասենք ստինդիլիդներ անում, հեսա ցույց տամ։ Լսեք, ո՞նց սրբազան պատերազմ անենք։ Սրբազան պատերազմ։ Միգուցե ավելի շատ կզովենք։ Բայց նորից չենք մեր երեխաներին ժառանգի, որ մեզ ցերասպանեցին, մենք պետք է կռիվ տանք, այո, իմ ասածը նաև որ այս քաղաքական։ Այսինքն Դավիթ Սանասարյանը գերադասում, որ մենք զոհվենք պատվով բոլորս, սատկենք, գնանք, վերջանանք, քանի թե դիվանագիտություն վարենք, երկիրը ոտքի կանգնացնենք, ուժեղանանք, հետնոր թելադրենք, ինքը դա չի հասկանում, չգիտեմ, ջահելա, տոլի իրոք տուպոյա, ես չգիտեմ։ Դավիթ, ես ինչ բառ, որ ես քեզ ասում եմ, դու արժանի ես, որտեվ դու ինքը դա ուզեցիր։ Խաղաղության դարաշրջանի քաղաքականությունը, դա ի սկզբանե մեռելացին քաղաքականություն է եղել, եւ մեր նպատակը պետք է լինի օր առաջ մեր քաղաքացիներին պատրաստել հաջորդ պատերազմին։ Ոչ թե խոսել խաղաղությունից, ուզում եք խոսեք, բայց գոնե աշխարհազուր պետք է ունենանք աշխարհազուր։ Հայաստանի ամեն քաղաքացի պետք է պատրաստ լինի, այդ թվում դուք կանայք աշխիները պետք է պատրաստ լինեն պատերազմին։ Պետք է հնարավորությունները կողմերի հաշվարկել եք։ Մի անգամ պատերազմ արդեն եղել է 2020-ին։ Ադրբեջանի այս պահին սատարում է Թուրքիան, բաց հայտարարել են այդ մասին։ Սատարում է ըստ էության Ռուսաստանը, որը գրեթե նույն ադրբեջանական առատիվները հնչեցրեց Մաքյան քաղաքում։ Իսկ Հայաստանը շարունակում է նրան Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցը։ Ոյ, ո՞վ է սատարում։ Ոյ, ասում եմ, իսկ ինչ է անում Հայաստանը, մնում է Ռուսաստանի դաշնակիցը։ Ստեղել է մուսկուլ ցույց տալի Դավիթը։ Այտենց մուսկուլը տղայ է, էլի, այտենց ուղղի ցալքեր ունի, էլի։ Ասում է, ինչի՞նք մենք համագործակցում ռուսի հետ։ Ուրեմն տեսեք, ուրشادին լսեք այս բանը։ Համ ասում է պետքա դուխով խոսենք։ Համ ասում է պետքա ռուսից էլ կտրվենք։ Այսինքն ինքը միանգամից մի բոռով ուզում է իր կաթորի նստի, էլի, բայց պատասխանատվությունը իր վրա չի, էլի, այսինքն լավ բլտցնում է, հեսա կջոգեք ժողովուրդ ջան, քի ասես բլտցնեմ։ Հեսա կտենակ, էսի վերջնա։ Ո՞վ է սատարում ես։ Եթե մենք կարծում ենք, որ մենք պետք է լինենք թույլ, աղերսենք, որ մեզ օգնություն ասնեն, որ մեզ հումանիտար օգնություն ցուցաբերեն, այո, կփորձեն հումանիտար օգնություն ցուցաբերել, բայց մեր պահանջը աշխարհից ի՞նչ է, հումանիտար օգնությունը մեր պահանջը։ Խաղապահն է իրականում արտգործ նախարար Միրզյանը, կրկին Մաքի անվտանգության խորհրդի նիստում պահանջեց Մաքի մանդատով խաղապահուշել Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը պնդեց, որ Ղարաբաղում ռուս խաղապահներին այլ ընտրանք չկա։ Իրատեսական համարում եք Մաքի խաղապահների տեղակայումը դեռ Ղարաբաղում։ Այո, իրատեսական համարում եմ, եւ դրա համար պետք է տալի հստակ քաղաքական։ Ինչպես ինչ մեխանիզմով եք պատրաստվում։ Տեղակայումը, եթե Ռուսաստանը ունի վետոյի իրավունք Մաքու։ Գիտեք, Ռուսաստանը շատ տեղերում ունի վետոյի իրավունք, բայց միգուցե խաղապահ ուժերը։ Դավիթ Սանասարյան, կամ դու իրոք այդ ագենտների հետ կապված ես, ինչ որ տեղեկություններ ունես, դրա համար որոշեցիս հելնես, ես բլթսնես, որ հետո էլ ասես, դե ես ասեցի, չէ՞։ Կամ էլ դու ընդհանրապես ոչ մի տեղեկություն չունես, որի համար ես շատ ուրախ եմ։ Այն ինչ որ Արարատ Միրզոյանը արեց Մաքի խորհրդի նիստում, դու փոխարեն շնորհակալություն հայտնես, դու էլ ես ասում ես, թույլ ես, թույլը դու ես, ասեմ խի, որովհետև քեզ լավ օգտագործեցին,
Քեզ գծից գցեցին ու դու միանգամից սենց պատերով տվեցիր քեզ ու դրար ընդդիմություն, թույլը դու ես, տղա ջան, մենք թույլ չենք, ու որ դու տեղեկություն չունես, թե մենք ինչ ճանապարհով ենք գնում ու ինչ ենք անում, ես շատ շատ ուրախ եմ, բայց ժողովուրդ ջան, սրա մտադրությունը սյուտիկի ուզում եմ ձեզ ցույց տամ. Մարդիկ անմտադրությամբ չեն լինելու, այո, շատ կարևոր է, որ նման հարց են բարձրացրել արտաքին գործերի նախարարի կողմից, ինչպես այլ պետություններ ուղղակիորեն ներգրավում են, ինչպես ներգրավեց Ռուսաստանի Դաշնությունը. Մա դուք ասում եք, եթե կախված ենք Ռուսաստանից, ուղղակի եկեք ոչ մի բան չանենք, որովհետև ռուս-թուրքական պայմանավորությունը ավելի ուժեղ է։ Ձեր նախորդ պնդումը դա է, որ ինքը ասում է, որ մենք ոչ մի բան չենք անում, էլի։ Մեզնից մի քանի անգամ ամենագետնա։ Ես պարզապես հարց ինչի՞ ով է կանգնած մեր կողքի։ Մենք ես չթողեցինք, որ վերջացնեմ իմ ասածը։ Մեր կողքի ինքը կանեն այն պետությունները, եթե մենք ինքներս կանգնենք։ Սա շատ կարևոր, սա բանալի բան է, կանգնելն է։ Այսինքն ոչ թե չօգնենք ու աղերսենք, ոչ թե չոքենք ու աղերսենք ու կանգնենք, այսինքն միջև հիմա ինքն է երևի ինտեղ կանգնած, էլի սահմանում, ինքն է պաշտպանում մեր սահմանները ատամներով ու զենքով, երևի ինքն է, կամ արտգործ նախարարության տեղը ինքն է գնում ընդեղ երևի, այդքան պատերին խփում, դռներին խփում ու ջարդում ու պահանջում ու դատարաններ կրում, երևի ինքն է, էլի, ու այդ ամբողջ աշխատանքը զրոյացնում երեխեք ջան, որովհետև ինքը նպատակ ունի, ուրշադիր լսեք։ Մենք ինքներս կանգնենք, որ դա նշանակում պարոսանից։ Դա նշանակում է, որ աշխարհը պետք է ասի, որ մենք պատրաստենք մեր իրավունքները, մեր պետության անվտանգությունը, պատերը։ Մտնեն պատերազմի մեջ։ Դա պարտադիր չի ընդհանրապես պատերազմի, բայց հարգելի աստիճ, ես ձեզ վստահեցնում եմ, որ այսպես շարունակվելով, տեսեք, 20-ի հայտարարությունը նրա մասին է, որ խաղաղություն լինի։ Քանի անգամ մենք տեսանք, որ նրանց հարձակումների արդյունքում եւ զոհեր տվեցինք եղող։ Այս ամենի մեղավորը տվեք ես ավարտեմ իմ հետ։ Այս ամենի միավորը գործող իշխանությունն է եւ Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի չի։ Ադրբեջանի չի։ Կներեք, ես Ադրբեջանի մեղադրելու ոչ մի բան չունեմ։ Նրանք իրենց երկրի քաղաքականությունն ունեն։ Ես ին երկրի ղեկավարից պահանջելիք ունեմ։ Որովհետեւ տեսեք, խոսեցինք խաղաղությունից, ստացանք պատերազմ, խոսեցինք ժողովրդավարությունից, որը տեսնում ենք ինչպես են ջարդ ու խորդանում։ Խոսեցինք անվտանգությունից, տեսանք ինչա տեղի ունենում։ Այս քաղաքականության, այս ծախողների պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի վրա է, եւ նա հեռանալու է, գիտեք ոնց է հեռանալու, ոչ թե ռուսական գործակալական ցանցի կողմից կազմակերպված այս ակցիաների արդյունքում, ոչ, նրանք ծրանով ամրապնդում են Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, առաջին օրվանից լիքը լցված քաղաքացիական էմոցիոնալ այլ վիճակում, ովքեր որ պատրաստ էին դուրս գալ, եւ շատերը գնացին հրապարակ, տեսան թե ովքեր են մարսախոսով խոսում, հետ գնացին, այսինքն այս գործակալական ցանցը ապահովում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Ինչ անել, որպեսզի անցնում Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Անսահմանափակ վերադառնանք մարդի անվտանգության խորհրդի միջազգացնեմ ու վերադառնանք։ Ուզում ավերջացնի։ Հայաստանում տեղի ունենա ընդդիմափոխություն առաջին հերթին, որովհետև այս ընդդիմությունը միշտ պահելու է այս իշխանությունը եւ Հայաստանը ճարճից դուրս չի գա։ Ես կարծում եմ, սա ավելի կարևոր թեմա է, որ մեր հանրության հետ պետք է խոսենք, քան թե ՄԱԿ-ի անվտանգության նիստը։ Դուք եք հարցաշուցաբար տվեք ձեր հարցը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից ավելի կարևոր թեմա է Դավիթ Սանասարյանի համար, որ այս ընդդիմափոխություն պետք է լինի, այսինքն այն ժողովուրդը, որ եկել էր բողոքվի ու տեսնում է, այսինքն ինքը ուզում է ասի, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին ուզում է հանի, բայց ինչա որ ընդդիմությունը նրանք են չի կարող հանի, էլի Դավիթ Սանասարյանը իր անձը առաջարկում ընդդիմությանը, որ առաջնորդի ամբողջ պատասխանատվությունը դնում է Նիկոլ Փաշինյանի վրա, Նիկոլ Փաշինյանը ասում է թույլ է, ասում է Նիկոլ Փաշինյանը սխալ քաղաքականություն է վարում, դե տեսեք ժողովուրդ ջան, այսինքն անպատասխանատու ինձուկները, երբ որ գործը հասնում է, ժամը հասնում է գործի, չկա ոչ պատասխանատու են, ոչ ժողովրդի դեմ ներերություն խնդրող են, ոչ էլ պրիզնատ գալող են, որ իրանք են մեղավորը, բայց զատու այս ես նստած լավ, սենց քլնգում է, ինքը իր, տեսեք ժողովուրդ, իմ համար գիտեք ինչն է ցավալի, որ մարդը չկարողացավ իր սեփական հարցերը լուծի, չկարողացավ մի հատ պաշտոնի վրա նորմալ նստի, գլխին շինին հանի, եկել է էսի, ասում է Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը ճիշտ չի, ռուսիա չպետք է համագործակցի, պետք է բաբշե քացող տա դռները բացի, էս անի, այն անի, պետք է պահի, որ մնացածը գան օգնության, ինչպեսի խոսքեր Դավիթ Սանասարյան, այս էլ ձեր գզողներով է լցված Հայաստանը, դրա համար էլ էսօրի ենք, ամեն մեկը ձեզ դրել եք մեծ քաքի տեղ, դրա համար էլ էսօրին ենք, լսրանը,
Helela Iran arachiarcuma. Îndima pocuțiun pe calini, joaurte gali sa testuma, înde marcica, hâne, ne drama tohum gânuma. De gânara și nortic, tavar! Iac! Bares buni masto, ulișal se luba în ciune. Votiți gâluc, iac, che! Ce monești? Uzeri numai ce monere ca nații, varcea peticoc, cu paștom nerein, stanum. E tot mi paștom ce în carul pahem, vor te angura ghid sat cu mec. N-ai mec pasta tătere ce ghide kincec storagrum. Că hănerit și nu manum, cât sunt medus și învațneș. E tot el nu mec pașniani vrei, m-a tatali, se ta amena ghetele. Zăzvume, Marten. Aia e sa hântir nevel. Mă iegher ni jamanak sa ia khntire yegel. Vor miasnakan chen yegel, miasnakan voroshumner chen katare, khelatsi khayler chen karel. Ayo mi tegel pti khes gzhi teg dnes, mi teg khes petka khertchi teg dnes, bats hasnes napataki, voshte eshesh dus tas, khatsov khpes. Um es khatsov khpelu. Et um es dnelu ko panjnere. Ba panjuner dnelu gnay dneir Vanetsiani dema, Torosiki dema. Karaish Te cam vorciuneir, mi-a tolosit i demci carogat sardu. Mi-a banit ani mod demci carogat sardu. Anta mine mi banci carogat sara patru cei vor du mehciunez. Tu e că le stac pe tu țuneri, harțernez, barța zaimă, m-a spus pe din sunt ani, pe din neț ani. U cum ne mannere voronț, marti cava, tu le nu el în sens, eșești du sentalis, martu nerver ci dimanul. Ai chez banara. O zart numa dar numa ban, amenaghet. Tu ești ghidez menchi în cencanu. Tu ești ghidez rusihet în cencanu. Vor el nume și-și duse stali. Menc pe capat vov merneng. Gâna en. Amin ce en. Pe merie ca e hez verenghete. Heli Beverly e Kylie. Ai kiss banner. Ai sens în ciugel pe tu tună meșterit. Ai sens în haiuțană ciugel meșterit. Mi-a snacan, mi-a calcica, mi-a snacan. E de martu uzuma arțahă pârchi. E de martu uzuma arțahă jocuri pârchi. Hensi ma pe cacani legitim ișhanuțean cohcă. Vorbește legitim ișhanuțean inch asi da ansni. Este la mernele gășvățului nartă să aveți. Iper tu nu-i sens haka rusakana, eli? Mena haka rusakana du ieti ce spărti. După te uhehu nenas. După te cecu nu uhehu nenas. Vor ieti ne pârkes. Ai o pati hagetas. După de hascanas, incea nășana cum hapkis duzgal, hete vancnere, plusnere nu minusnere, păti dănes mi-at cășărin. Henții ma, pe ca dănes. Europa e ara cearterner pe ca dănes, America e nel, u hascanas. Esul caro apata e dănes cășărchin, Ես մեկ է ծանր լինի, վաղ արդեն սա թեթևանա, էսա, քաղաքականությունը դայա։ Իսկ որ սենց հելնում, հելնում, ապուշ-ապուշ դուս են տալիս, երեկվա ծառը բերում են այսօրվա հետ, խառնում են։ Այսի կոչվում է մանիպուլացիա։ Իսկ մեր առողջ ընդդիմությունը, ինքը ճիշտ քայլերը անում։ Ճիշտ քայլերը անում։ Բայց դու, Դավիթ, դու եղել ես թիմի անդամ։ Ես զարմանում եմ։ Այդ ժողովուրդը քեզ չգիտեր։ Քեզ իմացել է Նիկոլ Փաշինյանի կողքը տեսնելուց։ Թե չէ դու քեզանից հետ ինչ ես ներկայացնում որ։ Մտքը արել է իմանալ։ Եթե դու մի փաստաթուղթ չես կարդում, նոր ես ստորագրում, դու ես պատասխանատու՞ն։ Հորս արև։
Եթե լավ չես լսի, մենք պահանջել ենք, որ ուրիշ խաղապահներ գան Արցախ. Սա պահանջ է եղել, ոչ թե խնդրում ենք. Նենց ես ներկայացնում, մարդու զզվանք է գալի. Այսքանը, Ժողովուրդ ջան, եթե հարցեր ունեք գրեք, ես վրաս պատասխանեմ. Կամ երևի փագեմ եթերը, ճղայնանում եմ, սենց հիմարներին որ տեսնում եմ, ճղայնանում եմ. Արցախը բռնում են ընդեղ, թաքուն, հանձնում են Նիկոլո Մեղավորա, հելել են հետույքներն են պատրում ստեղ, մարդկանց վրա հարցակվում. Հելնում են փրթեն թափեն, ում եք փրթելու թափեք, մեր դրոշը, այդ ձեր պահվածքը մեր դրոշը փրթել թափելա նշանակում. Հայաստանում, Երևանի քաղաքում, Երևան քաղաքում, Երևանի փողոցներում Արցախ չեն փրկում, Արցախը լցնելով են Արցախ փրկում, որը դուք դատարկել եք տարիներով, սոված եք պահել ժողովրդին, ճնշված եք պահել ժողովրդին, անգրագետ եք պահել ժողովրդին, պանյացաներով եք պահել, դրա համար էլ հիմա հասարակ քաղաքական ինչ որ մի հատ անցուդարձը չեն կարողջոգեն ինչա կատարվում, վրաս դեր կուտու ուտում են. Ժողովուրդ ջան, հանգիստ եղեք, սրանց ոչ մի խաղերը չի անցնելու, հավաստիացնում եմ ձեզ, մենք ամեն ինչից տեղյակ ենք։ Լավ, Ժողովուրդ ջան, վերջացնեմ երևի եթերս, եթե ինչ-որ բան հիշեմ, կարող մի ժամից մտնեմ, գժված եմ, բոլորիդ շատ սիրում հարգում եմ, լավ եղեք, դուխները տեղը, հա, ժողովուրդ, ընդհանրապես գժելից հեռու պահեք ձեզ, վաղը կլինի, թե մյուս օրը կլինի, ինչ կկազմակերպեն դրանք, ինչ խշբուշ կկազմակերպեն, հեռու պայք ձեզ, Ժողովուրդ ջան, նման, ում պատասխանեմ, ըլա մի Վարդյան, Վարդուի, ինչ պատասխանեմ, Ժողովուրդ ջան, ձեր կոմենտները նենց արագ է վազում, որ ձեզ թվում է, եթե ես ամեն ինչ կարդում եմ, սխալվում եք. Դու աջակից չես, Արսեն, դու աջակից ըներ ուղեղ կունենայիր, Վարդուի, ինչ պատասխանեմ, եթե Արսենի ասացը, որ Նիկոլը դավաճանելու է իր աջակիցներին, հեմ որ ասմա, այս, սետքի ծությամ տալով, այս տապջկիս փոմպոլիկները խնդում են, դավաճանը քոչնա, դավաճանը Սերժնա, որ լսեց Արայիկ Հարությունյանին, հանել են, ասեց ուրախ եմ, այսքն հասավ իր նպատակին, Արցախը վաբշե ջնջեց, Արցախի հարցը լրիվ ջնջեց, այ իրանք են դավաճանները, իսկ Նիկոլ Փաշինյանը չհանձնվող տիպա, ու սաղին շատ լավ գիտի, Արսեն ջան, գնա դեղեր խմել, աղբոր պես, ես չգիտեմ ով է քեզ վախացրել, պանիկայի մեջ ես ընգի աղբոր նման, գնա հանգստացի ջուր խմի, հա, ապեր, որովհետև Նիկոլը կապիտուլացա լուրջ ես ասում, ես չէ, ես ով է քեզ սենց լցրել, Արսեն ջան, գնա հանգիստ քնի, ու բաբշե դեղ խմի, հանգստացնով դեղ, ի նկատում եմ Վալերիան կա, որովհետև Նիկոլ Փաշինյանը արդեն ասելա, ձերներս կկտրեմ, բայց նման բան չեմ անի, Նիկոլ Փաշինյանը ստորա գրողն էր, միատ միջանցք էր, կտար, կպրծներ, հասկցար, տղաջան, ես չգիտեմ ով ակով ուղեղը լծրել, բայց քիչ նայի էդ հինգերորդ Շարասյան ալիքները, թե չէ նենց տպավորությունը, որ ճակատիտ հինգ ա գրած, հինգերորդ կանալ ա գրած, լավ ես քանը Ժողովուրդ ջան, Վարդուի ջան, եթե այդ հարցին պետք ա պատասխանեիք, Հուրդ ջան, ինձ մի ջղայնացրու, հետի հարց չէր, հետի հարց չէր, հետի թուրիմացություն էր, բոլորիդ շատ սիրում եմ, բարի գիշեր ձեզ Ժողովուրդ ջան, մի շնոր հանդիպում, լավ մնացեք ու ոչ մի խժբժին չմասնակցեք, հեռու պահեք ձեզ, պետությունը իրանց հարցերը հատ-հատ լուծելու է, այս քանը, բարի գիշեր, ա